Ամեն ինչ սկսվեց այս լաբորատորիայից։ Բժշկական համալսարանն արդեն երկրորդ անգամ Եվրամիության ամենահեղինակավոր Հորիզոն 2020 ծրագրից դրամաշնոր է ստացել։ Համաշխարհային գիտական քարտեզում տեղորոշվելու հարցում սա Հայաստանի համար նոր հորիզոն կբացի։ Գործնական քայլեր արդեն կան։ Հոլանդացի եւ ֆրանսիացի գործընկերների հետ համատեղ նոր սերքոլ կոչվող սարք են մշակել ու Արյան նմուշառման այլ ընտրանք են առաջարկում։ Կարծես թե լաբորատորիա գնում է տուն։ Դուք էլ կարիք չունեք հասնելու լաբորատորիա։ Դուք տանը վերս ինքներդ ծակում եք, ոնց որ օրինակ ինչպես գլուկոզան են չափում շատերը տանը, հա, ծակում են մատը, արյունը հավաքվում է այստեղ, եւ դուք ինքներդ սա տանում եք լաբորատորիա կամ հոստով կարող եք ուղարկել լաբորատորիա։ Սարքը հնարավորություն կտա ազատվել ավելորդ թափոններից, զբաղված մարդկանց էլ առանց ժամանակորցնելու հենց տանը Արյան նմուշառում անել ու հետազոտության համար լաբորատորիա ուղարկել։ 5-6 խոշոր կաթիլը բավարար է։ Նմուշառման ճիշտ ձևն էլ մաչելի տարբերակով ներկայացրել են նկարահանված ու հայերեն թարգմանված տեսահոլովակում։ Այն QR կոդի միջոցով հնարավոր է տեսնել նաև բջջայինով։ Ինքը բավականին կայուն է, այսինքն 2-3 օրվա ընթացքում սենյակային ջերմաստիճանում ինքը չի փչանում։ Շատ կարևոր համանգամանք է։ Սա համաշխարհային առումով հեղափոխական ծրագիր է։ Առաջին անգամ Հայաստանը գիտական ու բժշկական հանրույթին հանդես կգա որպես նորարարություն ստեղծող երկիր։ Ինչ ենք հիմա անում մենք եւ Մոնպելիեն, մենք ստուգում ենք այս նմուշառման եղանակով վերցված արյունը եւ դասական եղանակով վերցրած արյունը նույն տվյալը կտան թե ոչ։ Բայց տեսեք ինչա ավելացրել հայկական կողմը հետազոտությանը։ Քանի որ դիրքավորվում ենք որպես ուղեղի մասնագետներ, ապա մենք փորձում ենք որոշել տարբեր տեսակի վիրուսների ազդեցությունը, օրինակ ուսումնասիրելու ոչ միայն վիրուսների, տարեցների շրջանում, Ալցհայմերով հիվանդների շրջանում, Պարկինսոնի հիվանդների շրջանում, նաև աուտիզմ երեխաների շրջանում։ Այս կերպ հետազոտությունը կտան գիտական նշանակություն ուսումնասիրելով սաղմնայինից միջև ծերունական հիվանդություններ։ Կփորձեն սարքի միջոցով նաև հորմոններ որոշել։ Ծրագրի վերջնաշամկետը միջև այս տարվա վերջ է, իսկ առայժմ կշարունակեն փորձարկել սարքի կլինիկական արդյունավետությունը։ Ըստ երևույթին մյուս տարի արդեն կարող է գնա վաճառք։ Գնա արդեն այն շուկա։ Այստեղ այս հաջողությամբ չեն սահմանափակվելու մտադիր են Հորիզոն 2020-ին նոր նախագիծ ներկայացնել ու դրամաշնորային քարտեզում նոր ռեկորդներ սահմանել։ Քրիստինե Ոսկանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։